ամենայն բարին եւ թող հաջողությունը ուղեկի սիրունի։ Շնորհակալ եմ։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության Արցախի հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Սփյուռքի հպարտ հայության ներկայացուցիչներ, ողջունում եմ բոլորին։ Հայության հպարտության միջնաբերդի Արցախի կենտրոնական հրապարակից ողջունում եմ աշխարհի բոլոր հայերին, ողջունում եմ աշխարհի հպարտ հայությանը եւ ուզում եմ ոգեկոչել այն կարգախոսը, որից 1988 թվականին թնդում էր այս հրապարակը, վերածննդի այս հրապարակը, առաջարկում եմ մեկ րոպե լռությամբ հարգել Արցախյան հերոսամարտի մեր բոլոր նահատակների հիշատակը, որովհետև այդ նրանք իրենց անձնազոհությամբ եւ նվիրումով հնարավոր դարձրեցին այս օրը, երբ Հայաստանի վարչապետը Ստեփանակերտի վերածննդի հրապարակում կարող է հանդես գալ Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի ապագային վերաբերող ելույթով։ Մեկ րոպե լռությամբ հարգենք մեր նահատակների հիշատակը։